Ստեղծարար Հայաստան մշակութային հիմնադրամը ստեղծվել է 2017 թվականին Սերժ Թանգյանի, Արսինե Խանջյանի և մի խումբ այլ արվեստագետների կողմից։ Հիմնադրամի նպատակը մշակույթի ոլորտում վերելք ապահովելն է, հատուկ ռազմավարությունների միջոցով։ Մեր նպատակը ձևավորելն է մի նոր ռազմավարություն և մեխանիզմներ և իրագործել այդ ռազմավարությունն ու մեխանիզմը, որը մեզ կտանի դեպի մշակութային վերելք։ Անհրաժեշտություն էր առաջացել բացել փակ շրջանը և մշակույթի ոլորտում ապահովել համագործակցություն պետականի ու մասնավորի միջև։ Մշակույթի նախարարը համոզված է, որ նման համագործակցությունը կնպաստի ոչ միայն ոլորտի թարմացմանը, նոր մտքերի և գաղափարների ներմուծմանը, այլև հնարավորություն կտա ներգրավել ներդրողների։ Մեր նպատակը այն է լինելու հայտնաբերել տաղանդավոր արվեստագետների, զարգացնել այդ արվեստագետներին և նրանց հասցնել միջազգային բեմ և միջազգային շուկա, և իրանց տրամադրել ոչ միայն ֆինանսական օգնություն և աջակցություն, այլ նաև մի ամբողջ փաթեթ, մի ամբողջ գործիքակազմ, որ իր մեջ ներգրավելու է թե բիզնես գործիքներ, թե տեխնոլոգի գործիքներ, թե մարքեթինգ գործիքներ, որտեղ մեր երկրում մենք հավատում ենք կա շատ տաղանդավոր մարդիկ։ Խոսքը գնում է ոչ թե արվեստը կամ արվեստի ճյուղերը, մշակութային առանձին ճյուղերը բիզնեսի հետ միացնելուն, նույնականացնելուն, այլ խոսքը այն մասին է, որ ցանկանում ենք բիզնեսի առավելությունները, բիզնեսի գործիքները օգտագործել, որպեսզի կարողանանք առաջ մղել այն արվեստի ճյուղերը, այն տաղանդներին, որոնց կարիքը այսօր Հայաստանը շատ ունի։ Հայ արվեստագետների պահանջարկի և մրցունակության ամրապնդում, ներպետական և արտասահմանյան շուկաներում նրանց ներգրավվածության ապահովում, ֆորմալ և ոչ ֆորմալ կրթության բարելավում արվեստի բոլոր ճյուղերում, միջազգային լավագույն փորձի ներդրում արվեստի բնագավառում, հայ մշակութային ժառանգության պահպանում և հանրահռչակում. Սրանք համագործակցության այն հիմնական ուղություններն են, որ ամրագրվեցին հուշագրում։ Սուսաննա Պետրոսյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։